ինչու սիրիր քո Տեր Աստծուն չունենաս, երբ որ դու դա ունես, դու ունես ամեն բան, ինչու քո Տեր Աստծուն, ինչու առաջի պատվիրանը, դա կյանքի, ապահովության, լույսի պատվիրան էր, կյանքի պատվիրան էր. Դա Տերը խոսում էր իր որդու մասին, Հիսուսի մասին, որտև նա հետագայում կասի, ես եմ կյանքը, ես եմ հարությունը, ես եմ ճանապարհը. Սիրիր քո Տեր Հիսուսին, սիրիր քո Տեր Աստծուն, դա նույն պատմությունն է. Սիրելի Տեր, շնորհակալ ենք քեզ այս պատվիրանի, թերև ամենագլխավոր պատվիրանի համար. Այդ պատվիրանը ունես, այդ ակնածանք, այդ թրթիրը ունես սրտիդ մեջ, բոլոր հարցերը քո կյանքի լուծված են. Եթե այդ վախը, այդ սերը, ակնածանքը, այդ հարգանքը, պատկառանքը Աստված մի կողմ, եկեք ասենք Աստված մի կողմ, ամբողջ աշխարհը մի կողմ, երեխաներս էլ, երեխաներս էլ, ամբողջ աշխարհը մի կողմ, Տերը մի կողմ, ամեն բան, կարիերայից ավել, ամեն ինչից ավել, ոչ մի բլուրներ, ոչ մի անուններ, ինչի շատ սիրելը վատա չէ, շատ սիրիր, բայց ամենից շատ սիրիր քո Տեր Աստծուն, որ կարողանա շատ սիրես մյուսները, ճիշտ սիրես մյուսները, ճշմարիտ սիրես մյուսները, հավասարաչափ սիրես մյուսները, որտև նա միայն ունի այդ նժարը, այդ կշերքը, ճիշտ նաստրոյկը առած. Շնորհակալ ենք քեզ Տեր, աղոթում ենք նաև մեր հիվանդների համար, որ հիմա քո բժշկող ձեռ, աստվածային ձեռը հիմա իջացնես բոլոր հիվանդների համար. Հենց հիմա աղոթում ենք հիվանդանություն գտնվող մեր սիրելիների համար, բոլոր հիվանդությունները, որ կա այսօր քո ձեռքը լինի Տեր. Ամեն հիվանդություն, ամեն հիվանդություն չորացիր, Հիսուսյան, արգելում ենք քեզ զարգանալ, արգելում ենք քեզ աճել, Հիսուսի, բոլոր տղամարդու օրգանները, բժշկիր, մաքրիր, Տեր, երիտասարդի պես առողջացրու, Հիսուսի, կյանք դուր, Տեր, ամեն թշնամու գործեր, Տեր, ջախջախիր, Հիսուսի, աղոթում ենք այսօր, հիվանդանություն գտնվող, եթե դու ունես հարազատ այսօր, հիվանդանություն գտնվող, աղոթենք նրանց համար, կորոնավիրուս Հիսուսի անունով, չկա ոչ մի մեծ, չկա ոչ մի մեծ, ոչ մի բարձրունք, որ չհնազանդվի, չկա ծունք, չկա տեսակ, չկա դժողք, անգամ դժողքում ամենը ենթարկված են Հիսուսի անունով. Մենք կապում ենք քեզ, բաց թող մարդկանց շրջարական օրգանները, Հիսուսի անունով. Եթե դու ունես հարազատ հիվանդանություն պարկած, հենց հիմա մտովի, քո հավատքի աղոթքով ուղղորդիր Տիրոջ ձեռքերը նրա վրա, Հիսուսի անունով. Ոչ թե մեր ավտարից հետ ինչ-որ հովիվ մարգարեի ձեռքերը, նրա ձեռքերն են բժշկող. Ասա Տեր, դու ես բժշկող Աստվածը, դու ես բժիշկը, բժշկապետը, ոչ ոքի անունը Ռաֆա չի, միայն նրա անունն է Եհովա Ռաֆա, բժշկող Աստված. Տեր, բժշկիր հիմա մեր հարազատներին հիվանդանություն և արգելիր, Տեր, ամեն հիվանդություն Հիսուսի անունով, հալելույա, Տեր, օրհնի ձեզ, եղեք օրհնված.